Երբ մարգարիտները հայտնվում են խոզերի առջև, ադրբեջանցիները Տիգրանակերտի արքայական աղբյուրների պուրակը վերածել են խորովածանոցի։ Այս մասին հազանգում է Արցախի հուշարձանների մշտադիտարկ մամ զբաղվող Monument Watch կազմակերպությունը։ 44-օրյա պատերազմից հետո Արցախի ասկերանի շրջանում գտնվող Տիգրանակերտի ամրոցն անցել է ադրբեջանի վերահսկողության տակ։ Ադրբեջանցի հեռուստալրագրող Սեդեդ Մեմեդովայի YouTube-յան ալիքում օրերս հրապարակված տեսանյութում երևում է, որ Տիգրանակերտի ամրոցի անմիջապես կողքին գտնվող արքայական աղբյուրների պուրակը վերածել են խորովածանոցի։ Տիգրանակերտի հնագիտական արշավախմբի կողմից պեղված ջրավազանի կողքին ադրբեջանցիները բետոնապատ հարթակ են կառուցել և խորոված անելու մաղալներ տեղադրել, որոնցից մեկը հենց պեղված ջրավազանի եզրին են դրել։ 2010 թվականից ի վեր, մինչև 44-օրյա պատերազմը, ամրոցում տեղադրված էր Տիգրանակերտի հնագիտական թանգարանը, իսկ արքայական աղբյուրների պուրակի տարածքը բարեկարգվել ու ծառայում էր որպես մշակութային միջոցառումների հարթակ։ Պատմամշակութային վայրերը սննդի օբյեկտների վերածելու պրակտիկան ադրբեջանցիների ազգային ավանդույթներից է։ Խորհրդային տարիներին էլ նրանք Տիգրանակերտի ամրոցը ռեստորանի էին վերածել։ Monument Watch կազմակերպության հայտարարության մեջ ասվում է, որ Տիգրանակերտի արքայական պուրակը խորովածանոցի վերածելով Ադրբեջանը խախտում է մշակութային ժառանգության պատմականությունը, ամբողջականությունը, զրկում է ժառանգության իր իսկությանը համարժեք գործառույթով սերունդներին անխաթար փոխանցելու հնարավորությունից։ Այդ գործողությունները հակասում են ժառանգության պահպանության միջազգայնորեն ընդունված մի շարք սկզբունքներին, որոնք բխում են ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային և բնական ժառանգության կոնվենցիայից և այլ միջազգային կառույցների փաստաթղթերից։